դատականից դատարանում է բացված։ Բարձրագույն դատական խորհրդի որոշում։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Արթունյան Ստեփանյանին կարգապահական պատասխանության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհուրդը 2022 թվականի նոյեմբերի 24-ի դրմբաց դատական նիստում հետևյալ կազմով, նախագահությամբ Միքայելյան կազմով, Թումանյանցի, Խաչատուրյանի, Հովսեփյանի, Մակյանի, Մխիթարյանի, Քոչարյանի, Չիչոյանի մասնակցությամբ արդարադրության դատարան նախարարի տեղակալ Սարգսյան, ներկայացուցիչ Սուջան Սանոյան, Երևան քաղաքի առաջին ատյանի դատարանի դատավոր Ստեփանյան, ներկայացուցիչ Սահակյան, 2022 թվականի նոյեմբերի 24-ի դրմբաց դատական նիստում քննության առնելով արդարադրության նախարարի արտականությունները կատարողի Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 2022 թվականի հոկտեմբերի 10-ի թիվ 87-ա որոշումը երկից ներկայացված փաստաթղթերը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրի սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով, 142-րդ հոդվածի առաջին մասի առաջին և երկրորդ կետերով, 149 հոդվածի առաջին մասի երկրորդ կետով, 154 հոդվածի 4-րդ մասի առաջին կետով և 155 հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց։ Արտադրության նախարարի պարտականությունների կատարողի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ հավարար է։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանին հայտարարել նկատողություն։ Որոշում ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է, դատականից դատարանը փակվեց։